Դաշտը գադայլաբար ակրավածը աղղտած սիցիլի։ Ես չապլապ եկա յարապերը։ Ամիս մեր է իղոդա, ես դեգեներատի, ես նախերած պսուկանի։ Ես! Ես դեգեներատի, ադգադա, բաստամ լավելով, դվացետ կե չորնի դեմի գադամիտարով նեղով։ Ես! Գադամիտարով նեղով, գադավութարով նեղով, բրայի գոման դարույսի ոզդախուսի շավի դեմի մետի, Rai ko, man sasatsi lo, da aşkına gide, kada ula barak ez, ragatza atexe Sicili, am degenerat, mama. Mera iko, vigatza adga, gini ko. Ko, vigatza iz debili, gide, kuchu xizeroa, vitu kuchu xizani. Adga da, moitza, ratkoa, iza, kapitani tahma gido, tugak filmi, gana. Armak metki, şulo, nanaki metki, rari metki. Kaset aze, ma, ginda o, nako, o, kim naka metki. Da aşkına gide, kada ula barak ez, atexe Sicili. Da ես դեպիլի ես, որոսսանի, որոսսանի, համաս պետիչ կուարու առա ակտա, վերա պերով եղար բոյի պիկրի, ատգատը մաստալ է բլոտ, թվենի դետա շտ։